Բալու ժողովուրդ ջան։ Ճանապարհին եմ ես Հայաստանում էլ վարկյան-վարկյան իրադրությունը փոխվում, իրավիճակը փոխվել 18 թվից հետո, մեզի 18 թվից հետո պահում են սեն ստրեսի մեջ։ 18 էս թվից հետո այս 8 տարի է մենք ստրեսի մեջ ենք։ Ղեկավարության ձեռը քրφում են, թքում են, Արցախ են հանձնում, մեզի առտվանց իրիկուն խաբում են, մեզի ձեռ են առնում, մեզի սենց դրել են սկոտի տեղ, հարիֆի, համբալի, էշի տեղ, բառի բուն իմաստով։ Նոր Ալեն Սիմոնյանը երկրի երկրորդ դեմքը, առաջ դեմքը, в общем, չլեն պարլամենտը հելում է սովածի ընտանիքին, ծնողին, ընտանիքը մեծ խոսքի չեմ ասում, ծնողին, ասում է քունեմ լավդ։ Նայեք, հա ժողովուրդ ջան, երկրի ղեկավարը պետք է ծնող են, երեխա են կորցրել, դրանից այն կողմ ոչ բան չկա։ Ոչ մի բան։ Չեմ ցանկանում Աստված չտա մեկն ու մեկը իր զավակին կորցնի։ Չէ՞։ Այդ մարդը պետք է խոսի կորցրել է, մոտը դեպրեսիա է, ստրես է, ինքը ամեն ինչը կասի, ինքը կարող է իրան, ինքը այդ մարդը իրանը մերկրվի։ Ու երկրի երկրորդ դեմքը հելում է զոհվածի ծնողին լավ է քրվում։ Այն մեր ընկերը, որ խոսքին ասում է, իմ ընկերոջը ով որ քփուր արեց, ես իրա բերանը քունեմ։ Ախպեր, ցավը տանեմ, ես քո հետ եմ։ Մեր ընկերներին, ով որ բան է ասում, մենք մեր ընկերների բան ասողի բերանը քունում ենք։ Ով որ զոհվածի ընտանիքին ասում է քունեմ լավդ, ես իրա լավը քունեմ։ Ալեն Սիմոնյան, ես քո լավդ քունեմ։ Եղավ։